Տիկին Ավանեսյան, բազմաթիվ հարցեր արդեն հնչեցվեցին, որոնք էլ ես պատրաստվում էի հնչեցնել, չնայած առիթ ունեցել եմ բազմաթիվ հարցեր հնչեցնելու։ Հիմա տեսեք, սկսեմ մեթոդաբանական երկու հարցից։ Բոլորը, Հայաստանի Հանրապետության բոլոր բնակիչները ինչ որ փուլում համահարթ կերպով նույն վճարն են վճարելու։ Մեր ժողովուրդը տարբեր եկամուտ ունի, չէ՞։ Մեր հասարակության յուրաքանչյուր անդամ տարբեր եկամուտներ ունեն։ Մեկը 1 միլիոն դրամ աշխատավարձ է ստանում, մեկը 200 հազար դրամ աշխատավարձ, բայց բոլորի համար որոշվել է համահարթ վճար։ Ուզում եմ հասկանալ մեթոդաբանական առումով որքանով էր սա տեղին, որ եւ 1 միլիոն ստացող, աշխատավարձ ստացող մարդն է վճարելու փաստացի 130 հազար վճար եւ 200 հազար ստացող կամ մինչեւ 200 հազար ստացողը։ Հա, որ համ էլ բան լինի, էլի չկորցնենք ընթացքը հարցի եւ պատասխանի։ Տեսեք, այո, ընդհանուր առմամբ երկու մոդել կա ապահովագրական, մեկը հիմնված եկամուտների վրա տոկոսի գանձման տրամաբանությամբ, այսինքն աշխատավարձից որոշակի տոկոս է գանձվում ապահովագրական առողջապահական ծախսերը հոգալու համար։ Մյուս մոդելը ֆիքսված ապահովագրավճարն է, եւ մենք ընտրել ենք այս մի տարբերակ, այսինքն հիմա ասեմ, այսինքն ունենալու ապահովագրական փաթեթի մեկ ֆիքսված արժեք, բայց այստեղից ունենալու տարբերակված սուբսիդավորման համակարգ ելնելով այդ ձեր նշած աշխատավարձի չափից։ Տեսեք, մենք այս ուրեմն մեր համակարգում առաջին տարվա մեկնարկային արդեն իսկ տարբերություն ենք դրել, թե ֆինանսական բեռի առումով 200-ից 500 հազար դրամ ստացողի, 500-ից 1 միլիոնի եւ 1 միլիոնից ավել ստացողի համար։ Այսինքն դրել ենք այս ընդհանուր արժեքը, ստեղից արդեն սուբսիդավորումով բերել ենք սոցիալական այս ոնց էր այդ բառը, հավասարություն չէ, այլ համերաշխության, սոցիալական համերաշխության սկզբունքը պահպանելու համար։ Ինչու ենք ընտրել ֆիքսված արժեքը, որովհետև ըստ էության, երբ որ դու չունես երկար տարիների ապահովագրական, անգամ 100-ամյա ուրեմն պատմություն, մարդկանց համար կոնկրետ փաթեթ, կոնկրետ արժեքի դիմաց ստանալը շատ ավելի պարզ ընկալելի է, շատ ավելի հասկանալի եւ ձեռքբերումը, ինչ է ձեռք բերում, ինչի համար է վճարում եւ ինչ է ստանում, շատ ավելի մոդելը պարզ եւ հստակ է դարձնում։ Ապահովագրավճարի շրջանակներում ուրեմն հետագայում էլ պետությունը այսօր օրինակ որոշել է, որ 65 պլյուսին 100% է սուբսիդավորում։ Հաջորդ տարիներին կարող է սուբսիդավորման հավելյալ, ինչպես ասեցիք, չէ, մինչև 200 հազար դրամ ստացողների համար, ես վստահ եմ, որ կախված բյուջետային միջոցներից եւս գործելու են սուբսիդավորման ճկուն մեխանիզմներ։ Այստեղ ենք մենք այս բալանսը ապահովում։ Լավ, ես հասկացա մոտեցումը, միայն այստեղ մի դիտարկում պետք է անեմ, տիկին Ավանեսյան։ Երբ խոսվում է սուբսիդավորման մասին, այսինքն, օրինակ, երբ քաղաքացին կարող է հետ վճարը ստանալ, ես վստահ չեմ, որ մեր քաղաքացիների մեծամասնությունը տեղյակ է այն պրոցեսներից, որ թե ինչպես դա պետքա կազմակերպվի, այսինքն զինապահին տրվող գումարը հիմա եթե պետքա վերաուղղվի այստեղ, մարդը ոնց է դա կազմակերպում։ Ես կարծում եմ տեղեկատվական շատ մեծ բաց կա եւ մեր ժողովրդին պետքա մանրամասն տեղեկացնել, որովհետեւ իմ տպավորությամբ ավելի մեծ հաշվարկ է դրած նրա վրա, որ մարդիկ չեն էլ կարողանալու դրանից օգտվել, որովհետեւ մեծ հաշվով տեղեկացված չեն նման հետվճարային համակարգի մասին, այսինքն հաշվարկը այն է, որ մարդկանց մեծ մասը չի գնալու այդ գումարը վերցրի, հետեւաբար մնալու է պետական բյուջեում եւ նկատի ունեմ, այս մեծ բացը կա, եթե հնարավոր է դրա վրա պետք է աշխատել։ Հաջորդը, որ մեթոդաբանական առումով ուզում եմ հարցնել, 65 պլյուսի մասով է։ Հիմա տեսեք, մեծ հաշվով, որքանով ես եմ հասկանում, հիմա պատվերի շրջանակներում ներառված են երեխաները, որոնք նաև այս փաթեթի մեջ են։ Մի փոքր կարող է ծավալի փոփոխություն լինի, բայց հիմնականում երեխաները կան, հաշմանդամություն ունեցող անձինք կան եւ միակ հիմնական սեգմենտը, որ ավելանում է, 65 պլյուսն է։ Եւ հետեւաբար պետքա տրամաբանություն լինի, ինչու 65 պլյուս։ Ես կհասկանայի, եթե դա լիներ 63 պլյուս։ Թոշակառու, եթե թոշակառու է մարդը, 63 պլյուսից պետքա սկսի։ Հետեւաբար ես այստեղ նաև առաջարկում եմ, որ հաշվարկը անի ոչ արվի ոչ թե 65 պլյուսի տրամաբանության, որտեղ ինչ որ տրամաբանություն պետքա մեթոդաբանական հաշվարկ պետքա այդտեղ լինի, այլ 63 պլյուս անձինք ներառվեն առաջին փուլով ծառայություններից օգտվելու համար։ Նայեք, այստեղ վերցված է հիմքը ոչ թե կենսաթոշակային տարիքը կամ կենսաթոշակ ստանալու փաստը, որովհետև մարդիկ կան, որ ստանում են կենսաթոշակ ոչ թե 63-ում, այլ շատ ավելի վաղ։ Այստեղ էլ, օրինակ, կան, որ 45-ից այլ մասնագիտական, այո, թոշակ են ստանում։ Այո։ Եվ տրամաբանությունը ունենալ տարիքի 65 պլյուսը, դա կախված է մեր բյուջետային հնարավորություններից, այսինքն մեր հաշվարկները եւ մեր կարողությունները այս պահին բյուջեի հնարավորություն են ընձեռել մեզ ներառելու 65 պլյուսը 400,000-ից ավել քաղաքացի։ Սա իսկապես շատ մեծ թիվ է եւ որպես առաջին մեկնարկային խումբ, կարծում եմ շատ մեծ հանձնառություն է։ Իհարկե, նորից եմ կրկնում, մենք տեսնում ենք մեր երկրի զարգացման ընթացքը, մեր բյուջեի եւ տնտեսության աճը եւ վստահաբար, ինչպես եղել է, այնպես էլ շարունակվելու է մնալ առողջությունը եւ կրթությունը որպես մեր երկրի ներդրում իրականացնելու հիմնական ուղղություն եւ սա է։ Այս պահին մեր բյուջեն հնարավորությունները այսքան են։ Բավական մեծ է։ Քանի հոգու մասին է խոսքը, տիկին Ավանեսյան։ Եկեք պրակտիկ մի հատ Մինչև 100,000 հոգու Իսկ այդ 100,000-ից քանիսն են, որ աշխատող 200,000 եւ ավելի աշխատավարձ են ստանում եւ ցենց թե նենց մտնելու են այս ցանկի մեջ։ Եթե դա էլ անենք, դա կարող է շատ քիչ թիվ մնա։ Անել եք։ Տիկին Կյուրական, մենք այս որպիսի ստանանք, հազար ու մի ձև ռակուրսներով հաշվարկներ ենք արել։ Հազար ու մի ձև Տարբերությունը, որի ճարը չենք գտել, ու այդ հանել ենք։ Դե Տիկին Կյուրական ջան, 400,000 հոգու ճարը գտել ենք եւ այդ ա եղել մեր հնարավորությունը։ Ես եմ ասում, 400, ասինքն 100,000 63-ից 65 տարեկանների մեջ մեծ մասը հիմնականում աշխատող են եւ չի բացառվում, որ դրանցից բավականին մեծ քանակություն 200,000 եւ ավել աշխատավարձ ստացող կլինի մեջ։ Այսինքն նաեւ այն մյուս սոցիալական խմբերի մեջ կարող էին մտնել հաշմանդամությունը, տակը ինչ կմնար։ Կարող է շատ քիչ թիվեր, միգուցե այդ ռիսկին գնային։ Իհարկե։ Տիկին Ավանեսյան, ես շարունակում եմ պնդել, որ պետք է աշխատել 63 պլյուսը հենց առաջին փուլով ներգրավելու համար, որովհետև իմ գործընկերներն էլ արդարացիորեն նշում են, որ 100,000 մարդու մասին է խոսքը։ Հիմա եթե 400,000 գումարած երեխաներ, գումարած հաշմանդամություն ունեցող անձինք ինչ որ ձև հաշվարկվել է, այսինքն եթե օրինակ 12,600-ի փոխարեն 13,000 դրվեր, եթե այդ գումարը, այսինքն հաշվարկ անեինք, հնարավորություն կգտնվեր միանշանակ, որովհետև երբ որ ասում է 65 պլյուս, պետք է բոլոր թոշակառուները, այսինքն տրամաբանություն պետք է լիներ, հստակ մեթոդաբանություն պետք է լիներ, որ 63 պլյուսը բոլորը ներառված լինեն առաջին փուլով։ Ես հիմա սա, չգիտեմ, գրավոր առաջարկների նաև հնարավորություն է լինելու, սա ներկայացնել եմ նաև գրավոր առաջարկությունների տրամաբանության մեջ։ Հաջորդը ծածկույթի մասին շատ խոսվեց, բայց հիմա տեսեք, ես իհարկե որպես ազգային ժողովի պատգամավոր հասկանում եմ, որ պետքա օրենքը ընդունվի, հետո համապատասխան որոշումը կայացվի, թե ծածկողականությունը մանրամասն ինչպիսի տեսք պետք է ունենա։ Բայց ազգային ժողովի պատգամավորը օրենք ընդունելիս դա իր ձեռքի տակ պետք է ունենա հասկանալու համար ճիշտ հաշվարկ է արված, ճիշտ հաշվարկ չի արված։ Օրինակ, եթե սոցփաթեթը 36,000 է, սա էլ մոտավորապես 130,000 է պետպատվերը։ Բա մեր ձեռքի տակ չլինի, հասկանանք հիմա օբյեկտիվ պրոցես է գնում, թե այստեղ ինչ որ խնդիրներ կան։ Ես առաջարկում եմ մինչև օրենքի ընդունումը, իսկ դա լինելու է հաջորդ շաբաթ, ազգային ժողովի պատգամավորները հասանելիություն ունենան այդ փաթեթին։ Եթե օրենք ընդունելուց հետո դուք պետք է գնաք կառավարության նիստում դա հաստատեք, նշանակում է դուք արդեն աշխատել եք։ Պետք է ձեզ մոտ լինի, չէ՞, փաթեթը։ Ես ճիշտ եմ հասկանում, չէ՞, դուք փաթեթը արդեն ունեք։ Եթե փաթեթն ունեք, կարծում եմ պատգամավորներին փոխանցելու խնդիր չի առաջանում։ Տիկին Գրիգորյան, դուք որպես պատգամավոր իրավունք ունեիք այս տարիների ընթացքում հարցում ուղարկել եւ նախագծային փաստաթղթերին վերաբերյալ էլ կունենայիք հավելյալ պատասխաններ։ Այս նորից եմ կրկնում, ես իմ խոսքում ասեցի, հարց նորից տալու կարծում եմ կարիքն էլ չկա։ Ես շեշտեցի, որ հաշվարկները, մեթոդաբանությունը, դրանք ամբողջական մի փաթեթ են, որոնց վրա մենք զուգահեռ աշխատել ենք, աշխատում ենք։ Դրանք օրենք ընդունվելուց հետո կվերջնականացվեն եւ արդեն կդրվեն կառավարության քննարկման եւ ընդունմանը եւ կլինեն հասանելի։ Եւ ընդհանրապես օրենքները ընդունելուց հետո ենթաօրենսդրական ակտերին, կարծում եմ, Ազգային ժողովը ծանոթ չի լինում, երբ որ օրենքը ընդունում է։ Օրենքը ընդունվում է, հետո ընդունվում են կառավարության որոշումները եւ դառնում են դրանք հանրային։ Ձեր առաջի առաջարկի հետ կապված, գիտեք, այստեղ բան չի էլի, որ այսպես ասես, դե լավ մի քանի հոգի են, դե լավ մի 10,000 դրամ ա, դե լավ մի 1000 դրամ ա, բա չկա, այս ամբողջ աշխատանքը մանրակրկիտ կոպեկ-կոպեկ հաշվարկի արդյունք է, որ հնարավոր է դարձել 400,000-ից ավել քաղաքացիների ներառել ապահովագրական համակարգ։ Մենք այդպես մոտավոր բաներ չենք կարող անել եւ ընդհանրապես մեր սկզբունքն է լինել իրատեսական, մեր տված այն ինչ որ մենք երաշխիքներ տալիս ենք, որպեսզի լինեն դրանք հստակ եւ իրական։ Այո, մեր ցանկությունն է եղել ոչ թե այսօր, այլ 90 թվից, որ մեր բոլոր քաղաքացիները ունենան առողջության հասանելի ծառայություններ։ Հիմա այս տարիների ընթացքում դրանք ավելացել են, ավելացել են, ավելացել են, եւ այս համակարգն էլ հեղափոխական մոտեցում է բերում, նորից եմ կրկնում, 400,000-ից ավել քաղաքացիների կյանքում։ Չէինք ուզի, որ բոլորը լինեին։ Իհարկե կուզեինք։ Եւ ուզելով է, որ մեր նաեւ վճարած հարկերի շնորհիվ է, որ մենք կարողանալու ենք հոգանք մեր քաղաքացիների առողջական ծախսերը։ Հիմա եթե մենք բոլորով, ժողովուրդ ջան, մեր բոլոր հարկերը պարտաճանաչ վճարենք եւ ավելի ու ավելի մեր պարտաճանաչությունը մեծացնենք, ապա կկարողանանք ապահովագրենք նաեւ 63 տարեկանից ավել, 60 տարեկանից ավել քաղաքացիներին։ Սա մեր որոշումն է, սա մեր քաղաքացիների որոշումն է։ Այո, իհարկե։ Շնորհակալություն։ Չէ, Ունեք էլի հարց ունեք, տիկին Գրիգորյան։ Այո, թողեք շարունակեմ, դեմ չեք, չէ՞։ Տիկին Ավանեսյան, ես առաջարկում եմ իմ կոնկրետ հարցադրումներին եւ առաջարկներին ոչ թե տեղափոխել պաթետիկ ելույթների դաշտ, այլ կոնկրետ արձագանքել։ Օրինակ, 64 տարեկան մեր սիրելի հայրենակիցը ինչու հիմա չպետք է ստանա այդ նույն փաթեթը, ինչը ստանում է 65 պլյուսը։ Դուք ասում եք, դա հաշվարկի հարց է, էլի հաշվարկի հարց է, բա ասում եք 4 տարի աշխատում ենք, 4 տարի 4 տարվա մեջ նենց աշխատեիք, 63 պլյուսից ելներ։ Բայց ձեր աշխատանքը ո՞նց է դրսևորվում, ես դա չեմ կարողանում հասկանալ։ Կամ է, որ ասում եմ, փաթեթը պետք է արդեն ձևավորված լինի, ասում եք, մենք դեռ աշխատում ենք։ Հասկանում եք, հունվարի 1-ից մի ամիս հետո պրոցեսը պետք է սկսվի, դուք դեռ փաթեթ չունեք ձևավորած։ Եկել եք ազգային ժողովին։ Տիկին Գրիգորյան, Մի րոպե, ես դուք չեմ ինձ ավարտել, չէ, տիկին բայց դուք էլ Ավանեսյան։ մանիպուլյացիաներ մի Ես արեք եւ ավարտեմ, իմ կպատասխանեք, ելույթներին տիկին Ավանեսյան, գնահատականներ մի ավարտեմ, տվեք։ Ձեր դուք պաթետիկ կպատասխանեք։ հարցերին ես կպատասխանեմ, Հարգելի այնպես գործ, ինչպես կուզեք։ հարգելի Դա գործընկերներ, ռեգլամենտ, տիկին Ավանեսյան։ խնդրում, Հանգիստ, ես ավարտեմ, հարգելի շարունակեմ։ գործընկերներ, խնդրում եմ, խոսեք հերթով։ Ես էլ էի դա առաջարկում, իմ հերթն էր խոսելու։ Տիկին Ավանեսյան, եթե հունվարի 1-ից սկսած պետք է պրոցեսը առաջ գնա, ես չեմ կարողանում հասկանալ, թե դուք մինչև հիմա ոնց չեք ձևավորել արդեն այդ գնացուցակները, ծածկույթ, օրինակ, ես սոցփաթեթի մասով հանել եմ։ Ամբողջ ցուցակը կա, գիտենք որ ծառայության համար ինչքան գումար է նախատեսված, սոցփաթեթը իր մեջ ինչ ա ներառում, պետպատվերն իր մեջ ինչ ա ներառում։ Հիմա ինչ մի դժվար բան կա, եթե մի ամիս հետո պետքա գործընթացը գնա։ Արդեն դա պատրաստած լինեիք, մեզ էլ փոխանցեիք, մենք էլ իմանայինք, ձեզ էլ գովեինք, ասենք, էս ինչ լավ փաթեթ եք ներկայացնում։ Ի՞նչն է խնդիրը, այսինքն դուք չեք տեսնում, որ դուք ուղղակի մեծ բաց թողում եք ունեցել։ Այսօր ուզում եք ազգային ժողովի պատգամավորը քվեարկի մի օրենքի համար, որի ամբողջական պատկերացումը դուք այս պահին դեռ չունեք, ասում եք, մենք աշխատում ենք փաթեթի վրա։ Ես դա կարծում եմ շատ մեծ բաց թողում է։ Ուրեմն ես նախ կխնդրեմ իմ խոսքերը չխեղաթյուրել եւ ես ձեր հարցին կոնկրետ հստակ պատասխանեցի եւ ձեր հարցին պատասխանեցի չորրորդ անգամ այլ մարդկանց պատասխանների շրջանակներում։ Փաթեթները կազմված են, դրանք նախագծեր են, կառավարության ենթաօրենսդրական նախագծեր են։ Ենթաօրենսդրական նախագծերը կվերջնականացվեն, երբ որ օրենքը կհաստատվի։ Մենք, հարգելի տիկին Գրիգորյան, ազգային ժողովում էլ դեռ օրենքը փոփոխության հնարավորություն ունենք։ Դուք եք ասում, որ գրավոր առաջարկների դեռ տեղ կա։ Երբ որ երկրորդ ընթերցմամբ օրենքը կհաստատվի վերջնականապես, ապա մեր նախագծերը եւս դրան կհամապատասխանեցվեն, գուցե կարիքը չլինի որևէ բան փոխելու եւ կդրվեն կառավարության քննարկմանը։ Ես այս պատասխանը չորրորդ անգամ հնչեցնում եմ, դուք ասում եք, դուք չունեք փաթեթ, բայց դա ճիշտ չի։ Ես չեմ ասել նոր աշխատում ենք։ Ես ասեցի, որ բա փոփոխությունն էլ է աշխատանք, ժողովուրդ ջան։ Այո, մենք դեռ ենք աշխատում, աշխատել ենք, աշխատելու ենք, էլ ավելի շատ ենք աշխատելու, որովհետև շատ մեծ բարդ համակարգ ենք ներդնում։ Եւ շարունակեմ։ Նորից եմ ասում, որ այս ապահովագրական համակարգը իրենից շատ բազմաշերտ եւ ծանր համակարգ է, որին մենք նախապատրաստվում ենք կառավարության հենց ձևավորման հաջորդ օրվանից էլ, որովհետև այն միայն ֆինանսավորման մեխանիզմ չէ։ Այն, որ մենք արել ենք կապիտալ ներդրումներ, այն, որ մենք արել ենք լիցենզավորման համակարգի վերանայում, այն, որ ներդրել ենք էլեկտրոնային դեղատոմսեր, այն, որ արել ենք անհատական լիցենզավորման համակարգ, այդ ամեն ինչը նաև հանդիսացել է նախապատրաստական աշխատանքներ, որ ունենանք ապահովագրական համակարգ։ Մենք աշխատել ենք, աշխատում ենք և աշխատելու ենք։